հակառակորդ ինչ այն փողով իր կիսադաշտից դուրս գալ, մի քիչ հանգստությունը չկար խաղի մեջ, այսինքն ավելի հանգիստ են դա խաղարկելը, այս տղաները նորից ասել իմ հարձակողական ոճի ֆուտբոլ խաղացին, անընդհատ պրեսինգ էին անում, երկրորդ խաղակեսին մի քիչ խաղի թելը փորձեցինք, երևի կարմիր քարտի չի ժամանակին եղա, որպեսզի մենք մեր խաղը. Հարաբանության հարաբերաձյո, հարցակման գծում սպասված սրությունը չկար, չի մտահոգում և նաև ինչ է նախապես ու բերաբանք։ Չէ, իմ կարծիքով շատ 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 պահեր ստեղծեցինք, իմ կարծիքով վերջի հարվածը չէր ստացում, թե չէ, իմ կարծիքով սրությունը կար, ահագին պահեր ստեղծեցինք։ Այնպես որ եթե հիշում եք վերջի անգամ էլ ասեցի, մենք պետք է շատ բաց տեղեր ունենք, որի վրա պետք է աշխատել, երբ բոլորը միասին մենք չենք կարող միանգամից ուղել, նորից ասեմ վերջի խաղը 4 ամիս ու կես առաջ է եղել, այնպես որ ինչպես դուք գիտեք մի շաբաթ ժամանակ էլ մենք չենք կարող բաց կողմերը լրացնենք։ Նա շնորհավորում եմ։ Մենք ընդգծված հարցակող չունենք, բայց դուք այսօր իրոք բացահայտ հարցակողական ֆուտբոլ խաղացիք, հետաքրքիր է, մյուս մրցակիցների հետ էլ եք այդպես խաղալու, թե այսօր պարզապես հետնապահ հետ էիք խաղում, այդպես համարձակ քայլի դիմեցիք։ Չէ, իհարկե, մենք համարձակությունը գործի կեսն, ինչպես ասում են։ Այսօր տանը Մոնտենեգրոյի հաղթանակից հետո մենք պարտավոր էինք այսպես ասել հարցակողական ֆուտբոլ խաղալ, ընդգծված հարցակող ցեզ հետ համաձայն չեմ, Արամ Բաղդասարյան ընդգծված հարցակողն էինք, Արտուր Սարգսիսովը, որոնց միանում էին միշտ Մարկոսը, Կամո Հովանիսյանը, Հերիկ Մխիթարյանը, Գևորգ Ղազարյանը, հետո Տիգրան Բարսեղյանը, այնպես որ իմ կարծիքով, նորից ասեմ, իհարկե սա առանց սխալների խաղ չէր։ Մեկ շատ նկատի ունեմ, ձեզ նման գոլահար ֆուտբոլիստ։ Եսօր չստացվեց գոլային պահերը օգտագործել, երևի ավելի հեշտ կլիներ, եթե մենք առաջին խաղակեսին կարողանայինք մեր ստեղծած գոլային պահերը օգտագործել, բայց ամենակարևորը իմ համար այս վերջի, եթե չեմ սխալվում, վերջի անգամ գոլ չէին կերել 4 տարի առաջ, այսինքն 0 պահպանվել է այսօր, դա իմ կարծիքով առաջ ընթացը։ Հարգելի ֆոտո թղթակիցներ, խնդրում եմ անջատեք ֆոտոների լույսը։ Արամ ջան, սպասեք, ես ցույց տվեցում տամ նորա, փոխանցեք Արամին։ Պարոն Ազիչ, խնդրեմ եք նվանել Սարգսիսի խաղակապավորություններ, կարծես որ ընդհանուր պատկերից դուրս էր մնում, երբ Մխիթարյանի մասին բոքս ու բոքս կարծում է սիստեմով էր պահում և դիրքային պաշտպանություն հատկապես մեծ օգնություն էր, ասել քաջողեց Մխիթարյանի բալանսավոր խաղ պաշտպանության գծում, հարցականություն տեսում, որ ամենը ստացվեց։ Դե մեր նպատակն էր, որպեսզի Հերիկն ու Մարկոսը այսպես տեսակ 4-1-4-1 պրակտիկայով են խաղում, որը ավելի շատ իրենք կենտրոնանային կրողների կազմակերպման վրա, իմ կարծիքով թե Հերիկը, թե Մարկոսը ինչքան որ իր ուժը Հերիկ արեց, իրենք կատարեցին այդ պարտականությունը։ Սարգսիսի մասին ասեմ, որ շատ մեծ ծավալի աշխատանք կատարեց, դրա համար էլ վերջում երևի դուք էլ նկատեցիք արդեն ժամանակներ փոխարինելու, որովհետև շատ էր օգնել։ Բայց ես գոհ եմ իրա ցուցադրած խաղից ու աշխատանքից։ Նշեցիք սխալների մասին, շատ կարևոր է, որ հաղթանակից հետո սխալների հետ կապված հետևություններ անել, որովհետև երևս անհետևանք է ունենում այդ սխալները, որի ինչ սխալների մասին էր խոսքը, որ նկատեցիք և հետագային ուղղանկարի ունի։ Ինչ-որտեղ պաշտպանությունում դիրքային սխալներ կատարեցինք, ասեցի արդեն դարպասի դեմ հակառակորդի մի քիչ ավելի սիրտ պետք էր գործել, հնդակը ավելի հանգիստ խաղարկել, իսկ մնացած իմ կարծումը թե իմ կարծիքով բավականին լավ ստացվեց։ Արմանի քտակը։
Պարոն Պետրոսյան, քաղաքացիական առումով չեք կարծում, որ բարելավելու դեր կա ու դրան կողքին ընկերական հանդիպումները։ Անշուշտ, բայց մենք Ղազախստանի հավաքականը չենք ասում ինչ առումով։ Իրենք բոլորն են հանդես են գալիս Ղազախստանի առաջնությունում, իրենք այդ խնդրը չունեն շորեքշապի ու շորեքշապի Կիպրոսի հետ ու Կիրակի օրենքներ հետ խաղալու, որովհետև բոլորը ինչպես ասացի Ղազախստանի առաջնությունն է, առաջնությունն են հանդես գալիս։ Իսկ մեր ֆուտբոլիստները կեսը ժամանել են երկու շաբթի, կեսը երեք շաբթի, նույնիսկ ֆուտբոլիստները որ ժամանել են չորեք շաբթի առավոտյան։ Դրա համար մեզ համար կարևոր է, որպեսզի մենք հավանանք նորմալ նախապատրաստել այդ խաղին, և ես չէի ցանկանա հոգնած, այլ ասենք հերիկը եկել է երեք շաբթի առավոտյան, ես չէի ցանկանա, որ հերիկը կամ Գևորգը կամ մյուս մյուսները հոգնած վիճակով չորեք շաբթի օրը խաղեն։ Դա նաև վտանգավոր է վնասվածքների առումով։ Իսկ դուք մտածեք ընկերական խաղերը շատացնելու մասին ընթացքում։ Անպայման, եթե գիտեք, արդեն Մոնտենեգրոյի խաղից առաջ պլանավորել ենք ընկերական խաղ, որովհետև բավականին շուտ է բրձնում վերջանում առաջնությունները, որ այն առաջնությունները, որտեղ մեր տղաներն են հանդես գալիս, դրա համար պետք էր անպայման, և մենք, ինչպես գիտեք, արդեն պայմանավորվել ենք։ Наши казахстанские коллеги тоже. Я также, да, будет слышно, ничего страшного. Не, возьмите микрофон, пожалуйста. Я представляю портал sportinfo.kz, Казахстан, моя фамилия Туркен Евгений. Вопрос такой, считаете ли вы ключевым моментом удаления нашего защитника? И еще второй вопрос. Какая установка была дана футболистам сборной Армении перед игрой? Спасибо. Я уже по-армянски сказал, еще раз повторю по-русски, да. Я считаю, да. Потому что именно в этот момент, когда казахская команда получила красную карточку, они давили очень сильно на наши ворота. Хотя у них шансов не было, но игра в этот момент находилась у них в руках. Я считаю, да, ключевым моментом. А установку, я сказал, что надо продолжить таким темпом, таким прессингом, играть так, как в первом тайме. Արդյոք կարծիքով կարմիր քարտը, ինչպես հարցրեց մեր ժուրնալիստը, իրոք նշանակություն ունեցել է, ազդեցություն ունեցել է խաղի ընթացքի վրա, իսկ ինչ վերաբերում է, ինչ ասեց ընդմիջմանը ֆուտբոլիստերին, արդյոք նշել, որ պետք է շարունակել խաղալ նույն տեմպով։ Արան Ռաֆելյան Վիդարյանյան, շնորհավորում եմ ախտանակի ժառանգությամբ ու ընկերական խաղերի մասին խոսվեց, ձեր կարծիքով ինչ կտա մեր հավաքականին առաջիկա ընկերական խաղը, որ պլանավորված է, արդյոք ավելի հարմար հարցակից հնարավոր չէ ժամանակ։ Ասեմ, շատ ենք փորձել, նույնիսկ Հյուսային Իռլանդիան սկզբնական համաձայնությունը տվեց, բայց հետո հրաժարվեցին, Նոր Զելանդիան կոնֆեդերացիայի հավատից առաջ ցանկություն հայտներ մեզ հետ խաղալու, բայց նորից հրաժարվեց, ու կրկնեմ, նույնը մեզ պետք է այդ խաղը, որովհետև շատ առաջնություններ մայիսի 20-ին, 21-ին, 22-ին վերջանում։ Դրա համար մեզ անպայման պետք է այդ խաղը, և իմ կարծիքով ամեն դեպքում դա նորից ունի մեջ մտնելու համար ֆուտբոլիստների, որովհետև 21-ին հետ բրձնի վերջանա առաջնությունը, այնտեղ երկու շաբաթից ավել ընդմիջում կլինի մինչև Մոնտենեգրոյի խաղը։ Դրա համար իմ կարծիքով շատ կարևոր է։ Ռաֆայելին փոխանցեք, պարոն Մովսեսյան։ Պարոն Պետրոսյան, խնդրեմ մեկնաբանելով ասել Թբիլիսի խաղը, ինչ մարզավիճակում է այսօր նրանք տեսանք վերջապես խաղադաշտում երկար ընդմիջումից հետո։ Ինքը 100%-ով պատրաստ չէր, և մենք հենց խաղից առաջ պլանավորել ենք, որ առազին թարմ ուժեր, որ առազին մտցնենք խաղի մեջ թարմ ուժերով, ու իմ կարծիքով ստացվեց, ամեն անգամ չէ, որ ստացվում, բայց այս անգամ կարծում եմ, որ ստացվեց ու շատ լավ ստացվեց։ Շատ ասեմ, որ բոլորը երեք փոխարինողներն էլ շատ լավ ընդան խաղի մեջ։ Վերջին հարցը խնդրում եմ, եթե կա իրանք։ Հայկին կփոխվի։ Բարո, բարո, սեր։ Մենք աշխատում ենք։
Պարոն Պետրոսյան, ցանկանում եմ իմանալ Թեո Ղազարյանի հետ կապված ինչ ծրագրեր կան, ինչ կոմբինացիաներ են մշակված, որոնք ծրագրով է իրագործել, և Արտուր Պիկրան Վարդանյանը դրան կարողացա կատարել, ևս մեկ հատ 00 ժամանակ և նրան կարենքարտ են ստացել, ավելի նպատակահարմար չէ, հարձակողական ոչ ֆուտբոլիստներ պաշտպանի փոխվել։ Ինչ են կարծում, առանց պաշտպանողական ոչ ֆուտբոլիստ է։ Չէ, դուք փոխարինեցիք հարցակողին հարցակողական ոչ կարելի ասել, ձախ առազը հարցակողան ոչի ֆուտբոլիստ է, ինչպես ասեցի Արտուրը Սարգիսով արդեն հոգներ էր, Տիգրանին տեղափոխեցին հարցակման առաջին գից, և տեսեք, ունեին Տիգրան Բարսեղյան, Արաս Օզգիլիս, Հենիկ Մխիթարյան, Էդգար Մանուչարյան ու ինչպես տեսակ նաև Կամո Հովանիսյանը, որը շատ հարցակողական ոչի ֆուտբոլիստ էր, և գիտեք, ամեն դեպքում ճիշտ եմ մնացել են 10 հոգով, բայց 0-0 ու շատ վտանգավոր կարող էր հակառակ պատկերը ստեղծվել, բայց ամեն դեպքում նորից ռիսկի կնայինք 6-7 հարձակողական ոչի ֆուտբոլիստ կթողնեին խաղադաշտում, ես չեմ կարծում, որ դա ճիշտ կլիներ։ Իսկ Բարսեղյանի փոխարինումը խախտեց ձեր պլանները, թե կարողացան իրագործել։ Չէ, իհարկե խախտեց, որովհետև ամեն դեպքում դժվար է երկրորդ րոպեին վնասվածք ստանալ ու փոխարինվել, այն ինչ որ մտածել ենք, այն ինչ որ կարծել ենք, կարծես մի պատ փուլ է քալիս, բայց իմ կարծիքով Տիգրանը շատ լավ մտավ խաղի մեջ, իմ կարծիքով մինչև վերջի 15 րոպեն, որ արդեն օգնել էր, իմ կարծիքով շատ բավականին շատ լավ աշխատանք կատարեց ու ինքը դեր երիտասարդ է, որցի հետ ինքը կարա ավելի լավ վարձակարգ խաղացուստա։ Շնորհակալություն Հարցրյանը։ Շնորհակալություն։